Մարտի 1-ի 10 զորին էլ սպանել են ցուցարարները, այսպիսի տպավորություն է ստացել ՀԱԿ իրավականաջակցության կենտրոնի համակարգող Գագիկ Ջանգիրյանը հատուկ քննիչական ծառայության ամփոփիչ զեկույցից։ Սպանության փաստերով քրեական գործերը հարուցված են 104 հոդվածի 2-րդ մասի 10-1 կետով, որը նշանակում է, որ սպանություն կատարողները զանգվածային անկարգության մասնակիցներն են։ Քրեական օրենսգրքում 2009-ին արված մի փոփոխությամբ մարտի 1-ի գիշերը կատարված հանցագործությունը դարձավ ցուցարարների ձեռքով արված փաստ։ Ոչ ոստիկանը, ոչ զինծառայողը, ոչ որևէ ուրեմն այդ ուժային կառույցների ներկայացուցիչ չի կարող դիտարկվել որպես զանգվածային անկարգության մասնակից։ Գագիկ Ջանգիրյանը համոզված է նաև, որ մարտի 1-ի սպանությունների անգամանքները չբացահայտելու հրանքը գալիս է Եվրախորհրդի խորհրդարանական վիայժողովից, որի 18:30 բանաձևը ուղղորդել է հատուկ քննիչական ծառայությանը։ Բանաձևում ասվում է. Այն դեպքում, երբ 10 մահերի անձնական պատասխանատվությունը հնարավոր չի լինի հաստատել, ուրեմն պատճառները պետք է ամբողջովին բացատրվեն քննության զեկույցում։ Գագիկ Ջանգիրյանն անհանգստացած չէ, գալու է ժամանակը, երբ բոլորը խոսելու են, վկաներն ըստ նրա այնքան շատ են, խոսելու են նույնիսկ քննիչական խմբի ղեկավարները։ Ինչ է, բոլորը վերանալու են այս երկրից, բոլորը գնալու են։ Պարոն Ջանգիրյանը վստահեցնում է, որ դատարանի առջև չկանգնողներ չեն լինելու։ Ինչ վերաբերում է հարցին, թե երբ է վկայություն տալու առաջին նախագահը, պարոն Ջանգիրյանն ասաց. Նրանք երկրորդ-երրորդին պիտի հարցաքնեն, հետո հասնեն առաջին նախագահին։ Մհեր Արշակյան, Սարգիս Ամբարձումյան, ԱԻՓ։